Չէ, ընդդիմադիրների հետ ինչ բանակցենք։ Որ 14-ին Իրանք իրար հետ շատ լավ բանակցում են։ Թող իրանք իրար հետ բանակցեն, այդպես այդ ներդաշնակ, սերտ, ներծծված։ Որ Վարդան Ղուկասյանը դառնալու է Գյումրու քաղաքապետ, իշխանությունները համակերպվել են այդ փաստի հետ։ Մենք համակերպվել ենք այն մտքի հետ, որ համամասնական համակարգի ներդրումից հետո Գյումրու թիմ ընտրություններում Քաղաքացիական պայմանագիրը երբևէ ամենաշատ ձայն հավաքած քաղաքական կուսակցությունն է։ Այդ մտքի հետ համակերպվել ենք։ Մնացածը արդեն ինչպես կդասավորվի, էլի մեծ հաշվով։ 3 մանդատ է պակասում, դա ենք ասում, հնարավոր է, որ համագործակցեք ընդդիմադիրներից որևէ մեկի հետ եւ այդ Դե ասում ընդդիմադիրներից ում հետ համագործակցենք։ Իրանք իրար հետ շատ սերտ, շատ լավ համագործակցում են ու այդ համագործակցության սերուցքն էլ Վարդան Ղուկասյանն է, այնպես որ մեծ հաշվով այդպիսի սերուցք տվող ուժերի հետ համագործակցում։ Կբռնի, չէ, իշխանությունը Վարդան Ղուկասյանին։ Բայց իշխանությունը ո՞ւմ է բռնում։